Պետական եկամուտների կոմիտեի ներքին անվտանգության վարչությունում ստացված տվյալների հիման վրա իրականացված հսկողական աշխատանքների ընթացքում Պեկարաֆային Մաքսատուն վարչության մեղրի Մաքսային կետ բաժնում Մաքսային հսկողության են ենթարկվել արտահանում Մաքսային ընթացակարգով հայտարարագրված ապրանքները եւ գիծ փաստաթղթերը։ Կոմիտեի ներքին անվտանգության վարչության աշխատակիցների մոտ արտահանվող ապրանքների տեսազնման արդյունքում հիմնավոր կասկած է առաջացել, որ 3 բեռնատարով արտահանվող ապրանքները հանդիսանում են Մետաղյա ջարդոն, որի արտահանումը Հայաստանի Հանրապետությունից մի շարք ապրանքների դեպի Եվրասիական տնտեսական միության երկրներ տեղափոխման և երրորդ երկրներ արտահանման ժամանակավոր արգեր կիրառելու մասին որոշումը արգելված է։ Շուրջ 66 տոննա մետաղյա ջարդոնի արտահանման փորձը կանխվել է։ Արտահանվող ապրանքների նկատմամբ նշանակվել է կրկնակի փորձաքնություն։ Պարզվել է, որ արտահանվող ապրանքները պիտանի չեն հետագա նպատակային նշանակության օգտագործման համար։ Դեպքի արդիվ կազմվել է մաքսային կանոնների խախտման վերաբերյալ արձանագրություն և նյութեր նուղարկվել են Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազություն, քրեաիրավական գնահատական տալու և հետագա ընթացքը օրենքով սահմանված կարգով ապահովելու համար։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։